Իսկ դուք ինձ կհավատաք, որ ասեմ ես լինելու եմ տիեզերքում։ Հավանաբար չէ, ես էլ չէի հավատա։ Բայց ես լինելու եմ։ Ամերիկացի յութուբեր, NASA-ի նախկին ինժեներ Մարկ Ռոբերը մի հատ գժական պրոյեկտ է արել։ Այս պրոյեկտում ինքը արբանյակ է ուղարկել տիեզերք, ու այս արբանյակի օգնությամբ մարդիկ կարան երկրի ֆոնի վրա անեն սելֆիներ։ Ուշադրություն, լիովին անվճար։ Այս նկարում կարաք տնեք այդ սելֆիներից մեկը։ Արբանյակի վրա կա այս սենց էկրան, որի վրա հայտնվում է ձեր նկարը, ու արբանյակը անում է նկար երկրի ֆոնի վրա։ Ինքը կարող է ինչ-որ փոքր բան է թվում, բայց հասկանում եք, ձեր նկարը տիեզերքում, վերևը, այն անդե։ Սելֆին անելու համար կարաք գնաք այս կայքը, ներկայացնեք դիմում, հետո ներբեռնեք ձեր նկարը, դեռևս սպասում են, որ հաստատեն նկարը, ու մենք կստանանք մեր անձնական սելֆին տիեզերքում։ Ու ամենահետաքրքիր բաներից մեկը այն է, որ տալիս են հնարավորություն ընտրել, որ երկրի վրա անեն այդ սելֆին, կամ կարաս ընտրես, կամ ուղղակի թողես ինքը ռանդոմ ընտրի։ Ես ընտրել եմ Հայաստանի վրա անի, ուղղակի շատ հետաքրքիր է ոնց է լինելու։ Բայց սպասելա ժամանակը մի քիչ երկար է, մոտավորապես կես տարի։ Հասկանալի է, քանի որ տիեզերք է, դիմողները շատ են, ու այս ամեն ինչը հաշվի առնելով եմ ասում, որ ես լինելու եմ տիեզերքում։